Առաջինի ուղիղ եթերում օրվա իրադարձությունները լուսաբանելու գլխավոր ժամն է, ես Արտյոմ Կարապետյանն եմ, բարի երեկո, թողարկման առաջին հատվածի թեմաները նախակիրճ։ Հեռախոսազրույց վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի միջև ընդգծվել է երկրների միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի կարևորությունը։ Խորհրդարանի 33 պատգամավոր կարող է զրկվել մանդատից, ազգային ժողովի խորհուրդը պատրաստվում է դիմել սահմանադրական դատարան ընդդիմադիր պատգամավորների լիազորությունները դադարեցնելու հարցով։ Ընդդիմությունը շարունակում է պնդել, թե խորհրդարան կվերադառնա բացառապես սեփական օրակարգով։ Իշխան Սաղաթելյանը ներկայացրել է դիմադրություն շարժման ծրագրերը։ Շարժումը կա, աշխատանքներ իրականացվում են, բայց նախքին ինտենսիվությունը առնվազն առաջիկայում չենք պատկերացնում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի է ունեցել ոստիկանության բարեփոխումները համակարգող խորհրդի նիստ։ Ներկայացվել են բարեփոխումների ռազմավարությամբ նախատեսված առաջիկա 6 ամսվա անելիքները։ Մշակվում է հակակոռուպցիոն ռազմավարության 2023-26 թվականների միջոցառումների նախագիծը։ Կարծում եմ, մի քանի ամսից կունենանք նաև կայացած դատարան։ Նախորդ ռազմավարության լիարժեք իրագործմանը խանգարել են COVID-ն ու պատերազմը։ Պատարայի ջրամբարի ջրընդունիչ հանգույցը պատրաստ է, Արցախի նախագահը ծանոթացել է հնարավորություններին։ ԿԳՄՍ նախարարությունը պահանջում է դադարեցնել Հատիսի հինավայրի տարածքում ցանկացած գործունեություն, որը հակասում է օրենսդրությանը։ Աշխատանքները ընթանում են միայն այն մասով, որի մասով որ կա թույլտվություն։ Հիսուս Քրիստոսի արձանի շինարարությունը մեկնարկելու է բացառապես պատկան մարմինների գրական եզրակացություններից հետո, հայտարարում է Բարգավաճ Հայաստանը։ Գերմանիան կանի հնարավոր ամեն ինչ, որպեսզի ռուսական գազի մատակարարումների հետագա պակասը չհանգեցնի հասարակության պարակտման, իսկ Ֆրանսիայի կառավարությունը պատրաստվում է ռուսական գազի մատակարարումների ամբողջական դադարեցմանը։ Եվ առաջին թեման, վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր հեռախոսազրույց է ունեցել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի հետ, հայտնում է վարչապետի աշխատակազմը։ Երկրի ղեկավարը շնորհավորել է Թուրքիայի նախագահին Կուրբան Բայրամի, իսկ Էրդողանը շնորհավորել է վարչապետին գալիք Վարդավարի Հիսուս Քրիստոսի պայծառակերպության տոնի առիթով։ Նրանք ընդգծել են երկրների միջև հարաբերությունների կարգավորման երկկողմ գործընթացի կարևորությունը, ինչը կնպաստի նաև տարածաշրջանում խաղաղության և կայունության ամրապնդմանը։ Այս համատեքստում Փաշինյան Էրդողանը ակնկալիք են հայտնել, որ հուլիսի 1-ին հատուկ ներկայացուցիչների հանդիպման ժամանակ ձեռք բերված պայմանավորվածությունները շուտ կյանքի կկոչվեն։ Հիշեցնեմ, Ռուբինյան-Քլեչ հանդիպման ժամանակ համաձայնություն էր ձեռք բերվել բացել հայ-թուրքական սահմանը երրորդ երկրի քաղաքացիների համար, նաև օթային ճանապարհով բեռնափոխադրումներ իրականացնել։ Փաշինյան Էրդողան հեռախոսազրույցին է անդրադարձել Թուրքիայի խորհրդարանի ընդդիմադիր քրդամետ ժողովրդների դեմոկրատական կուսակցության հայ պատգամավոր Կարո Փայլանը։ Թվիտերի իր միկրոբլոգում նա հույս է հայտնել, որ Թուրքիայի նախագահի և Հայաստանի վարչապետի հեռախոսազրույցը կարագացնի երկու երկրի միջև ընթացող կարգավորման գործընթացը։ Ազգային ժողովի խորհուրդը մշակել է նախագիծ, որով պատրաստվում է դիմել սահմանադրական դատարան ընդդիմադիր 33 պատգամավորի լիազորությունները դադարեցնելու հարցով։ Նախագիծը վերաբերում է Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունների բոլոր պատգամավորներին, բացի Թագուհի Թովմասյանից։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր դիմադրություն շարժման համակարգող Իշխան Սաղաթելյանն այսօր անդրադարձել է Եվրոպական խորհրդարան այցի արդյունքներին, ներքաղաքական զարգացումներին և անելիքներին։ Նա նշել է, որ բոլոր մարզերում ձևավորվում են շարժման խորհուրդներ, որպեսզի շարժումն ամբողջ ծավալով տեղափոխվի նաև մարզեր։ Սաղաթելյանը հավաստիացրել է, որ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը շարունակում է և շարունակելու է մասնակցել ընդդիմության հանրահավաքներին։ Մանդատները վայրդրած ընդդիմադիր գործիչներին Սաղաթելյանը մաղթել է հաջողություն, նաև տեղեկացրել, իրենք մանդատները վայր դնելու հարց չեն քննարկում և դա կանեն այն ժամանակ, երբ այդ կերպ կնպաստեն շարժման ընդլայնմանը։ Նրա խոսքով հիմա ազգային ժողովում անելիք չունեն, օրակարգն այսօր փողոցում է, պարտավոր են թափ տալ շարժմանը և հասնել հայտարարված նպատակին։ Ինչ վերաբերում է ազգային ժողովում վարչապետի պաշտոնանկության գործընթաց սկսելուն, ընդդիմադիր գործիչը հավաստիացրել է, թե չի ասել օգոստոսի 2-ից սկսելու են այդ գործընթացը, ասել է, որ օգոստոսի 2-ից իրենց գործի կազմին ավելանում է եւս մեկը պաշտոնանկության հնարավորությունը։ Սաղաթելյանի խոսքով գործընթացի մեջ կմտնեն միայն այն ժամանակ, երբ հաջողության հասնելու հնարավորություն տեսնեն։ Ճշտող հարցին, թե հնարավոր է օգոստոսին չլինեն հանրահավաքներ, Սաղաթելյանը նշել է. այժմ նման որոշում չունեն, կախված է իրավիճակից։ Այն ծավալը, որ արել ենք, հիմա նաև մեր որոշմամբ
այդ ինտենսիվությունը չենք անում, որովհետև այս պահին դրա արդյունավետությունը ու ավելնորդ մեր աջակիցներին, համակիրներին այս պայմաններում, այս ամառվա ընթացքում ճիշտ չենք համարում, բայց դրան զուգահեռ պատրաստվում ենք մեծ թափով պրոցեսը տանելու աշխատանքների։ Այդ բառը անգամ վարկաբեկված է թե ժաշուն, թե ժգարուն, կարող է անընդհատ իրավիճակ լինի, որ միանգամից իրավիճակը թեժ օգոստոս լինի, այսինքն մենք ամեն դեպքում տեմպը չենք գցում, շարժումը կա, աշխատանքներ իրականացվում են, բայց նախկին ինտենսիվությունը առնվազն առաջիկայում չենք պատկերացնում, որովհետև դրա արդյունավետությունը այնինչ որ ակնկալում ենք, ակնհայտ գնահատում ենք, որ չի լինելու։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի է ունեցել ոստիկանության բարեփոխումներ համակարգող խորհրդի նիստ, ներկայացվել են առաջիկա 6 ամսվա անելիքները, այդ թվում Շիրակի և Լոռու մարզերում պարեկային ծառայության ներդրման ընթացքը։ Ստորաբաժանումներ կձևավորվեն նաև Կոտայքում, Գեղարքունիքում, Տավուշում և Արագոծոտնում, ապա ամբողջ հանրապետությունում։ Նշված 4 մարզում պարեկների ուսուցման գործընթացը մեկնարկելու է օգոստոսին։ Ընդհանուր առմամբ ծառայության անցնելու համար դիմել է 1880 անձ, որոնցից 7118-ը ոստիկանության ծառայող, 1332 անձ իրավունք է ստացել մասնակցելու քննական գործընթացին, ծառայության կանցնեն 606-ը։ Անդրադարձ է եղել նաև պարեկային ծառայության տեխնիկական հագեցվածությանը, ոստիկանության զորքերի վերակազմակերպման, ազգային գվարդիայի ստեղծման աշխատանքներին։ Պատասխանատուները վստահեցրել են, որ բոլոր միջոցառումներն իրականացվում են ըստ ժամանակացույցի։ Վարչապետն ընդգծել է պարեկային ծառայություն կանանց ներգրավվածության ընդլայնման ուղղությամբ հետևողական աշխատանքների անհրաժեշտությունը։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է պետական դավաճանության ևս մեկ դեպք, պարզվել է, որ հայզին ծառայողը, որը տիրապետել է պետական և ծառայողական գաղտնիքի, սոցցանցի միջոցով ծանոթացել է օտարերկրյա հատուկ ծառայությունների ներկայացուցչի հետ, հավաքագրվել նրա կողմից և նամակագրության միջոցով նրան է հանձնել ռազմական տեղեկություններ։ Մասնավորապես փոխանցել է զորամասի հրամանատարական կազմի անհատական և ծառայողական տվյալները, լուսանկարել և ուղարկել է զորամասի շինությունները, մարտական դիրքերը, Վաշտի Անվանական Չիմատյանը, մարտական դիրքի կրակային քարտը, զինվորական գրքույկը, այդ ամենի դիմաց, որպես վարձատրություն բանկային փոխանցումների միջոցով ստանալով գումար, քաղաքացին ձերբակալվել է, տվել խոստովանական ցուցմունք, նրա նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանքը։ Ռազմիկ համակայքով ծանոթացել եմ մի օտարճան մարդու հետ, որի հետ մտերմանալով հասկացել եմ, որ օտարերկրյա գործակալը ու նրան փոխանցել իմ զորամասի և մարտական դիրքերի տվյալներ, դրա դիմաց ստանալով գումարներ, այդ ամենը արել եմ գումարի կարիք ունենալով, զղջում եմ մարզերի համար։ Հակակոռուպցիոն նոր ռազմավարությունը հիմնված է լինելու նախորդի փորձի վրա, կոռուպցիայի կանխարգելման, հանձնաժողովն իր 2 տարվա գործունեության արդյունքով առաջարկում է այլ մոտեցում, շեշտը դրվելու է կանխարգելիչ մանդատի վրա, կարևորվում է նաև հասարակության իրազեկվածության գործոնը, որքան մարդիկ լավատեղյակ լինեն հակակոռուպցիոն ջանքերին, այնքան ավելի արդյունավետ կլինի կոռուպցիայի դեմ պայքարը։ Մշակվում է հակակոռուպցիոն ռազմավարության և դրա իրականացման միջոցառումների քառամյա նախագիծ։ 2019-22 թվականների ծրագիրը ամփոփման փուլում է։ Արդարադատության փոխնախարարն ընդգծում է, նախորդ աշխատանքը գնահատելով հնարավոր կլինի 23-26 թվականների ռազմավարության համար ընտրել ճիշտ թիրախներ։ Կարծում եմ, որ նախկին ռազմավարությունը բավականին լավ հաջողություններ է արձանագրել, ինչը որ մենք կարող ենք տեսնել ստեղծված բավականին նոր մարմիններով, որոնք իրենց արդյունավետությունը շուտով վստահեմ ավելի ակնառու կդարձնեն և կցուցադրեն հասարակությանը։ Խոսքը գնում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ստեղծման մասին, հակակոռուպցիոն կոմիտեի մասին, և հիմա մենք գնում ենք հակակոռուպցիոն դատարանները ստեղծելու և այդ ուղղությամբ ակնհայտ գործընթացներ գնում, որոնք արդեն իսկ կարծում ենք մի քանի ամսից կունենանք նաև կայացած դատարան։ Դատախազությունում համապատասխան վարչություն, որը հակակոռուպցիոն գործերը պետք է վերահսկի։ Հակակոռուպցիոն դատարանի դատավորի թեկնածուները Արդարադատության ակադեմիայում սովորելուց հետո ավարտում են պրակտիկան, շուտով կլինեն նշանակումներ։ Թումանյանցի խոսքով նախորդ ռազմավարության լիարժեք իրագործմանը խանգարեցին COVID-ն ու պատերազմը, հուսով են նոր ռազմավարության միջոցով կլրացնեն բացը։ Հակակոռուպցիոն թեմայով քննարկումը նախաձեռնել է Արդարադատության նախարարությունը միջազգային գործընկերների հետ։ To eradicate corruption
Կոռուպցիան վերացնել հնարավոր է հասարակության մասնակցությամբ։ Անընդհատ պետք է ընդգծել կարևոր է իրազեկվածության մակարդակի բարձրացումը, հատկապես հակակոռուպցիոն բարեփոխումների հաջողությունների վերաբերյալ։ Որքան մարդիկ լավատեղյակ լինեն այս ջանքերին, այնքան ավելի հաջող կլինի կոռուպցիայի դեմ պայքարը։ 2019-22 թվականների հակակոռուպցիոն ռազմավարության անկյունաքարային ուղություններից եւ միջոցառումներից էր գլխավոր դատախազության կազմում ապօրինի ծագում ունեցող գույքի բռնական ձման գործերով վարչության ստեղծումը։ 2020-ի սեպտեմբերից մինչ օրս վարչությունը ուսումնասիրել է 340 անձի պատկանող գույք։ Ներկա պահի դրությամբ հայցադիմներ ունենք ներկայացված առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարան, իսկ հայցադիմների քանակը 12-ն է։ Իհարկե ունենք նաև բազմաթիվ գործեր, որոնց շրջանակներում արգելանք է դրվել անձանց գույքերի նկատմամբ, այդ գործերի թիվը շուրջ 25-ն է։ Մյուս բոլոր գործերով ուսումնասիրություններ շարունակվում են։ Տեղական ու միջազգային գնահատականով Հայաստանում կոռուպցիայի կանխարգելումը ճիշտ ուղու վրա է։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահը նշում է, նախորդ ռազմավարությունը մասնագիտացված մարմինների ձևավորման բազային հարթակ եւ հնարավորություններ։ Նորը կամրագրի հակակոռուպցիոն միջոցառումների կատարումը։ Հանձնաժողովը իր արդեն 2 տարվա գործունեության արդյունքներով առաջարկում է այլ մոտեցում իրականություն, որը ներկայացնում է առանց վախենալու, որ այո, կան հատվածներ, որտեղ կառավարումը ինքնին որպես գոյություն ունեցող համակարգ կոչեւ նպաստում է, որ կոռուպցիոն ոչ միայն կաշառքի տեսքով, այլ որոշումների կայացման մեջ, այլ վարքագծերը հնարավորություն ունեն անդրսևորվելու, եւ համակարգային տեսանկյունից դա է այն թիրախը, որ առնվազն մենք որդեգրելու ենք որպես կանխարգելիչ մանդատի լիարժեք իրականացում։ Հարությունյանը կարևորում է բարեվարքության ստուգումը, հայտարարագիր ներկայացնող անձանց շրջանակի ընդլայնումը, համակարգի թվայնացումը։ Դրանք ըստ նրան երաշխիքն են ու քայլերը, որոնց միջոցով կոռուպցիայի կանխարգելումը ավելի արդյունավետ կդառնա։ Մայա Խաչատրյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը պահանջում է դադարեցնել Հատիսի հնաբայրի տարածքում ցանկացած գործունեություն, որը հակասում է օրենսդրությանը։ Բարգավաճ Հայաստանից էլ պարզաբանում են, որ Հիսուս Քրիստոսի արձանի շինարարությունը մեկնարկելու է բացառապես պատկան մարմինների դրական եզրակացություններից հետո։ Այդուհանդերձ, չնայած հաստատված նախագիծ չկա, Գագիկ Ծարուկյանի գլխավորած հիմնադրամը Հատիսի գագաթ տանող ճանապարհ է կառուցում։ Հիսուս Քրիստոսի մոնումենտալ արձանի շինարարությունը մեկնարկելու է բացառապես պատկան մարմինների դրական եզրակացություններից հետո, հայտարարում է Բարգավաճ Հայաստան կուսակցության աշխատակազմի ղեկավարը, արձագանքելով ոլորտային նախարարության Կիրակի հրապարակած պարզաբանմանը։ Դեռ շաբաթ օրը Գագիկ Ծառուկյանը Հատիս Լեռան գագաթից ազդարարել էր արձանի կառուցման մեկնարկը, ինչին հետևել էր Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության արձագանքը։ Գերատեսչությունը թեև ընդունելի էր համարել Քրիստոսի մոնումենտալ արձանի գաղափարը, նույն ժամանակ պահանջել էր հնավայր ամրոցի տարածքում դադարեցնել ցանկացած գործնայություն մինչև սահմանված կարգով նախագծի ներկայացումն ու մասնագիտական ուսումնասիրությունը։ Հարցին, աշխատանքները կատարվում են առանց նախարարության գիտության ու արդյոք տեղանքի հարցը համաձայնեցված է, Իվետա Տոնոյանն ասում է. Բոլոր ընթացակարգերը կատարվել եւ կատարվում են բացառապես ցանկի շրջանակներում, եւ մինչ այս կատարվել են ենթակառուցվածքների ապահովման աշխատանքներ, այսինքն ճանապարհ, ստյուների տեղադրում, էլեկտրաէներգիայի, ջրի, գազի եւ այլ ապահովման աշխատանքներ, որոնց մասով բնականաբար թույլտվությունները առկա են, իսկ ինչ վերաբերվում է հենց բուն Հիսուս Քրիստոսի արձանի կառուցման աշխատանքներին, ապա դրանք մեկնարկած չեն եւ բացառապես համապատասխան գերատեսչությունների թույլտվությունների պարագայում։ Պարզում է Ծառուկյան հիմնադրամը դեռ փետրվարի 28-ին է գրություն ուղարկել ԿԳՄՍ-ին, ինչինի պատասխան նախարարությունից նշել են. «Մեջբերեմ, քանդակ համալիրի տեղադիրքը որոշելիս անհրաժեշտ է հաշվի առնել օրենքը եւ բացառել պատմության եւ մշակույթի հուշարձանների կամ դրանց պահպանական գոտիների տարածքներում այն տեղադրելը»։ Նախարարությունը շեշտում է, չնայած սրան, հիմնադրամից նախագիծ չի ներկայացվել։ Այս պահին դեռևս նախագիծ չկա։ Նախագիծ չկա, մենք հայտարարությունը տարածել ենք, այնտեղ հստակ գրված է կարգը եւ հղումներ արված այսօրվա գործող կարգերին, գործող օրենսդրությանը եւ այլն։ Եվ հուսով ենք հետագան կլինի կարգին համաձայն։ Ինչ կլինի, կապրենք կտեսնենք։
Ու չնայած հաստատված նախագիծ չկա, ԲՀԿ առաջնորդի գլխավորած հիմնադրամը դեպի Հատիսի Գագաթ տանող ճանապարհ է կառուցում։ Ծրագրերում էլ ճոպանուղի է նախատեսում։ Շաբաթօրն էլ Անձամ Ծառուկյանը, Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոփյանն ու ՄԱԿ-ի զբոսաշրջային կազմակերպության գլխավոր քարտուղարը միասին ստորագրեցին շինարարության մեկնարկի փաստաթղթի կրկնօրինակը, դրեցին փոստն ու ազդարարեցին մեկնարկը։ Ինչպես է ստացվում, որ Վահան Քերոփյանը ի պաշտոն է մասնակցում մի միջոցառման, որի կառուցման փաստաթղթերը ըստ ԿԳՄՍ նախարարի դեռ հաստատված չեն։ Հարցի պատասխանն այսօր չհաջողվեց ստանալ ոչ մշակույթի, ոչ Էկոնոմիկայի նախարարություններից։ Քերոփյանն ու նրա խոսնակը զանգերն անպատասխան թողեցին, իսկ Կրթության, Գիտության, Մշակույթի ու Սպորտի նախարարության լրատվական բաժնից լուրերին փոխանցեցին։ Նախարարի ճեպազրույցից դուրս հավելյալ մեկնաբանություն չունեն։ 2500 մետր բարձրությամբ Հատիսի փեշերին Պատմության և Մշակույթի պետական ցուցակում գրանցված մոտ 20 հուշարձան կա, ասված է նախարարության հայտարարությունում։ Ավելին, Գագաթին նախնական տվյալներով բրոնզե երկաթեդարյան հնավայր ամրոց է առկա, որն ըստ օրենքի նորահայտ հուշարձանի կարգավիճակ է ստանում և պահպանվում է մինչև պետական ցուցակում ընդգրկվելը։ Մինչդեռ այդ տարածքում արդեն հողի լիցքի և հարթեցման աշխատանքներ են կատարվել։ Արդյոք Գագիկ Ծառուկյան հիմնադրամը պատրաստվում է հետևել ԿԳՄՍ-ի հորդորին ու դադարեցնել աշխատանքները մինչև սահմանված կարգով նախագծի ներկայացումը, հետաքրքրվեցին Իվետա Տոնոյանից։ Աշխատանքները ընթանում են միայն այն մասով, որի մասով որ կա թույլ տվություն։ Այն որ Քրիստոսի արձանի 33 մետրանոց հայկական տարբերակը նախատեսվում է տեղադրել հենց Հատիսի Գագաթին, լայն հանրությունն իմացավ անցած հինգշաբթի։ Վարչապետ Փաշինյանը նախնական դրական գնահատելով նախագիծը տեղեկացրեց, որ համապատասխան փաստաթղթերն արդեն ներկայացվել են կառավարություն, այժմ պետք է քննարկվեն։ Ու մինչև որոշումը կկայացվի, շրջակա միջավայրի նախարարությունը հանդես եկավ պարզաբանմամբ, հստակեցրեց. Հիմնադրամի կողմից արձանի շինարարությունն այս պահին կասեցված է։ Աշխատանքները կմեկնարկեն միայն պատկան մարմինների, շինարարական աշխատանքները սկսելու համար համապատասխան մասնագիտական և փորձաքննական եզրակացություններ ու թույլտվություններ ստանալուց հետո։ Անուշ Մուրեդյան, լուրեր։ Արցախում պատրաստ է Պատարայի ջրամբարի ջերընդունիչ կայանը սնուցող նոր ջրատար խողովակաշարը։ Ընթացքի մեջ ջրամբարի կառուցումը, որը լուծելու է ավելի քան 10 բնակավայրի խմելու ջրի հարցը և որոքելու է 2500 հեկտար տարածք։ Արցախի նախագահ Արայի Քարությունյանը այցելել է ջրամբարի տարածք, ծանոթացել հնարավորություններին։ Արցախի մայրաքաղաքը շուտով խմելու ջրի խնդիր չի ունենա։ Պատարայի ջրամբարի տարածքում պատրաստ է ջերընդունիչ հանգույցը, որի միջոցով համանուն գետի ջուրը խողովակաշարով տեղափոխվում է Ստեփանակերտ։ Ջուրը գտնվում է Ստեփանակերտ քաղաքի ջրամատակարման համակարգի թիվ 2 մակրման կայանի կից տարածքում, որի միջոցով արդեն որտեղից նաև կսնուցվի թիվ 1 մակրման կայանը։ Պատարայի ջրամբարի կառուցման հանձնարարականը 10 ամիս առաջ ջրային կոմիտեն ստացել է Արցախի նախագահից։ Արայի Քարությունյանն այսօր տեղում ծանոթացել է հիդրոհանգույցի հնարավորություններին, ռազմավարական որակելով տնտեսական ծրագիրը։ Պատվալի հատակի նիշը 902 մետրն է, կատարին 955, ստացվում է պատվաբարձունը 53 մետր, բայց որից ջուրը լցվելու է ուրեմն 51 մետր առավելագույն բարձրությունը ջրի հորիզոնը, այդ դեպքում ջրամբարի հայլումակերեսը մոտ 40 հեկտար է լինում։ Պատարայի ջրամբարը Արցախի անկախության տարիների ամենամեծ տնտեսական ծրագիրն է։ 22 կիլոմետրանոց խողովակաշարի անցկացման համար ծախսվել է 5 միլիարդ դրամ։ Խողովակաշարը Պատարագետից ձգվում է Ստեփանակերտ, ջուր մատակարելով ավելի քան 10 բնակավայրի և որոքելով 2500 հեկտար տարածք։ Այս պահին հնարավոր է տեղափոխվել մինչև 100 լիտր ջուր, քանի որ դեռևս ջրամբարը չկա։ Ջրամբարը ունենալուց հետո ավելի քան 200-220 լիտր կարող ենք տեղափոխենք այս նույն խողովակաշարով, խողովակաշար չեն փոխելու։ Եվ մեկ ասենց առանձնահատկություն եւս, որ ծրագրի արժեքի մեջ, խողովակաշարի արժեքի մեջ ընդգրկված է նաեւ 2500 հեկտար հողերի ոռոգման համար նախատեսված մայր ջրատարը։ Պատարայի ջրամբարի հայելումակերեսը կկազմի 40 հեկտար, իսկ ծավալը մինչև 6.5 միլիոն խորանարդ մետր։ Նախագծողները ջրթող են նախատեսել, որ տարածքում բնապահպանական խնդիրներ չլինեն։ Պատարագետի ձորակը իդեալական և կլիմայական և բուսական և ամեն հարմարություններ ունի դառնալու առողջապահության և հանգստի գոտի։ Ջրամբարը օգնելու է դրան, լավանալու է ֆիտոկլիման, այսինքն մեղմանալու է կլիման, ձմռան լինելու է հարաբերականորեն տաք, իսկ ամռանը հարաբերականորեն ավելի զով, քան կլիներ առանց ջրամբարի։
Երկրորդ ջրամբարում կուտակվելու է հիմնականում վարարաջրերը։ Պատարայի ջրամբարի նախագիծը պատրաստ էր դեռ 2007-ից, սակայն բացառապես գյուղատնտեսական նպատակով 2021-ի երաշտից հետո որոշում կայացվեց փոփոխել նախագիծն ու ջուր տեղափոխել նաև Ստեփանակերտ ու Հարակից գյուղեր։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Տիգրան Պետրոսյան, Լուրեր, Արցախ։ Միջազգային թեմաներ. Գերմանիան և Ֆրանսիան փորձում են անել հնարավոր առանց ռուսական գազի ապրելու համար։ Միաժամանակ Ուկրաինայում լարվածության թուլացում չի նկատվում, Կիևը զգուշացնում է Ուկրաինայի հարավում և Դոնբասում սպասվող թեժ մարտերի մասին։ Հարավում վերահսկողություն սահմանելու համար Ուկրաինան ունի շուրջ 1 միլիոն մարտիկ, բայց կենդանի ուժը դեռ լիարժեք, հաջողության երաշխիք չէ։ Կիևն իր նպատակին հասնելու համար արևմուտքից նորից ակնկալում է ռազմական օգնություն։ Առաջիկայում սպասվող ռուս-թուրքական բարձր մակարդակի հանդիպմանն ընդառաջ հեռախոսազրույց են ունեցել Ռուսաստանի և Թուրքիայի նախագահները։ Վլադիմիր Պուտինը և Ռեջեփ Թայիպ Էրդողանը քննարկել են Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակը, այդ թվում Սև ծովում նավարկության անվտանգության և հացահատիկի արտահանման խնդիրները։ Կողմերն անդրադարձել են նաև տնտեսական համագործակցության, այդ ոլորտի օրենսդրական դաշտի բարելավման, առևտրի ծավալների ավելացման հարցերին։ Պուտինն ու Էրդողանն անդրադարձել են նաև ռուսական էներգակիրների անխափան մատակարարումների շարունակման ուղղված քայլերի մանրամասներին, սերտ համագործակցության պայմանավորվածություն է ձեռք բերվել։ Գերմանիան կանի հնարավոր ամեն ինչ, որպեսզի ռուսական գազի մատակարարումների հետագա պակասը չհանգեցնի հասարակության պարակտման, հայտարարել է Գերմանիայի արտաքին գործերի նախարար Անալենա Բերբոկը։ Եթե մենք ունենանք ավելի քիչ էներգիա, ավելի քիչ ջերմամատակարարում, ապա մենք կհետևենք, որ դրանք արդարացիորեն բաշխվեն, ասել է Բերբոկը։ Միևնույն ժամանակ նա վճռականորեն մերժել է գերմանական 3 ատոմակայանները դեռևս չանջատելու պահանջները։ Ֆրանսիայի ֆինանսների նախարարն էլ 3 հայտարարել էր, որ կառավարությունը պատրաստ է ռուսական գազի մատակարարումների ամբողջական դադարեցմանը։ Բրունո Լե Մերը կոչ է արել քաղաքացիներին պատրաստվել նման սցենարին։ Ռուսաստանը 10 օրով դադարեցրել է դեպի Եվրոպա գազի մատակարարումն արտահանման հիմնական երթուղով՝ հյուսիսային հոսքով։ Գազատարը Ռուսաստանից Եվրոպա վառելիքի արտահանման հիմնական ուղին է։ Հուլիսի 11-ից 21-ը մատակարարումները ժամանակավորապես կդադարեցվեն պայմանավորված տարեկան տեխնիկական սպասարկումով։ Եվրոպայում սակայն վախենում են, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ընդմիշտ փակի դեպի Եվրոպա գազի փականը։ Ուկրաինայի փոխվարչապետը ռուսական վերահսկողության տակ անցած Ուկրաինայի հարավային շրջանների և Դոնբասում գտնվող քաղաքացիներին կոչ է արել շտապ տարհանվել։ Իրինա Վերեշչուկի խոսքով մարդիկ ռազմական հարձակումների ժամանակ պետք է չլինեն կենդանի վահան զինված ուժերի և հակառակորդի միջև։ Նա ընդգծել է, որ ուկրաինական բանակը նախատեսում է հակահարձակում սկսել և որ թեժ մարտեր են սպասվում, բայց հստակ ժամկետներ Վերեշչուկը խուսափել է նշել։ Միայն ընդգծել է, անհրաժեշտ է շտապ լքել այդ տարածքները։ Ավելի վաղ Վոլոդիմիր Զելենսկին երկրի զինված ուժերին հրամայել էր վերահսկողություն սահմանել երկրի հարավի նկատմամբ։ Այս մասին հայտնել էր Times պարբերականին տված հարցազրույցում Ուկրաինայի պաշտպանության նախարար Ալեքսեյ Ռեզնիկովը, նշելով, որ այդ և այլ առաջադրանքների համար Ուկրաինան ունի շուրջ 1 միլիոն մարդիկ։ Ռեզնիկովը նշել է, որ քաղաքական առումով դա խիստ անհրաժեշտ է երկրի համար։ Ուկրաինայի պաշտպանական գերատեսչության ղեկավարը շեշտել է, որ Կիևին իր առջև դրված խնդիրներն իրականացնելու համար անհրաժեշտ է արևմտյան սպառազինություն և ռազմական օգնություն։ Եվրամիության երկրների միջև կոնսենսուս չկա Ուկրաինային 9 միլիարդ եվրոյի չափով օգնության փաթեթի վերաբերյալ։ Եվրոպայում հակամարտության պատճառով հոգնածություն կա, ասել է Ուկրաինայի ֆինանսների նախարարության ղեկավար Սերգեյ Մարչենկոն։ Իհարկե, մենք ստանում ենք զենք և ռազմական օգնություն, բայց դա բավարար չէ, մենք հասկանում ենք, որ Եվրամիությունը և աշխարհը մի փոքր հոգնած է, ասել է Մարչենկոն իտալական թերթերից մեկին տված հարցազրույցում։ 3 լրատվամիջոցները վկայակոչելով Կիևի և Բրյուսելի աղբյուրներին գրել էին, որ Գերմանիան խոչընդոտում է Ուկրաինային 9 միլիարդ եվրոյի օգնության փաթեթի հատկացումը, ընդդիմանալով այն ընդհանուր եվրոպական պարտքից ֆինանսավորելուն։ Մարչենկոն նշել է, որ Ուկրաինային անհրաժեշտ է ամսական 5 միլիարդ եվրո օգնություն։ Հուլիսին դեռ 4 ավելի է ակնկալում, սակայն այս գործընթացը նախարարի բնորոշմամբ կախված է եվրոպական բյուրոկրատիայից։ Մերին Էրսիսյան, Լուրեր։ Արչևում թողարկման երկրորդ հատվածն է, այժմ ցանոթացեք թեմաներին, մանրամասները քիչ անց։ Նախորդ տարվա համեմատ ավտոմեքենաների վաճառքը Հայաստանում ավելացել է մոտ 68%-ով, պահանջարկի աճը պայմանավորված է Ռուսաստանի դեմ Եվրամիության տնտեսական պատժամիջոցներով։ Հայաստանը այդ տեսանկյունից ամենահարմար երկրներից մեկն է։
Արդեն հայտագրվել է շուրջ 21,000 առաջին դասարանցի, Հայաստանում առաջին դասարանցիների հայտագրման և ավարտական վկայականների առցանց գործընթացի մասին։ Մենք կարողացանք հասնել նրան, որ մեր ծնողները հավասար պայմաններով սկսում են հայտագրում։ Լուվրի մասնագետը կաջակցի Հայաստանի մշակութային ժառանգության պահպանմանը, Ֆրանսիայի թանգարանային ոլորտի մասնագետները Հայաստանում են։ Կինոտոնը մեկնարկել է ցեղասպանությունից փրկված և Միացյալ Նահանգներ գաղթացա երիտասարդի մասին պատմող ֆիլմով Երևանում բացվել է Ոսկե Ծիրան 19-րդ կինոփառատոնը։ Եվ այսօր Հայաստանում գրանցվել է ընթացիկ ամռան ամենաշոգ օրը, ինչ եղանակ է կանխատեսվում առաջիկա օրերին և ամբողջ հուլիսին։ Եվ երկրորդ հատվածի թեմաների մանրամասները. Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Ռուանդայի արտաքին գործերի և միջազգային համագործակցության նախարար Վինսենտ Բիրուտայի գլխավորած պատվիրակության հետ։ Երկրի ղեկավարը բարձր է գնահատել Հայաստան-Ռուանդա գործակցությունը ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության շրջանակում և հույս հայտնել, որ այն կխթանի նաև երկկողմ հարաբերությունների զարգացումը։ Բյուրոատան արդյունավետ է գնահատել Հայաստանի արտգործնախարարության գործընկերների հետ քննարկումները և նշել, որ Ռուանդան հետաքրքրված է Հայաստանի հետ գործակցությամբ երկկողմ և բազմակողմ ձևաչափերով։ Գործակցության առումով հետաքրքրական է համարվել զբոսաշրջության ոլորտը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է նաև Ֆրանսիայի քաղաքական գործիչ Ժորժ Կեպենեկյանի հետ։ Երկրի ղեկավարը ողջունել է նրա այցը հայրենիք և բարձր գնահատել Կեպենեկյանի դերը հայ-ֆրանսիական հարաբերությունների զարգացման ու ամրապնդման գործում։ Անդրադարձ է եղել հայ-ֆրանսիական գործակցությանը և Հայաստան-Սփյուռք հարաբերություններին։ Թանգարանային ոլորտի ֆրանսիացի պրոֆեսիոնալներ, նրանցից մեկը Լուվրի մասնագետ, կաջակցեն Տաթևի մեծ անապատ վանքային համալիրի վերականգնման ու Էրեբունի թանգարանի մշտական ցուցադրության վերակազմակերպմանը։ Այսօր պաշտոնապես տրվել է Հայաստանի մշակութային ժառանգության պահպանման ծրագրի մեկնարկը, որի մասին մոտ 1.5 տարի առաջ խոսել էին Ֆրանսիայի նախագահը և Հայաստանի վարչապետը։ Ֆրանսիայի թանգարանային ոլորտի մասնագետները, այդ թվում Լուվրի ներկայացուցիչը, Հայաստանում են։ Մեր երկրում Ֆրանսիայի դեսպանությունն ու կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը սկսում են նոր ծրագիր, որը նպատակ ունի աջակցելու Հայաստանի մշակութային ժառանգության պահպանմանը։ Ծրագիրը երկկողմանի գործակցության առաջնահերթություններից է։ Այս թեման ուղղակիորեն արծարծվել է Ֆրանսիայի նախագահի և Հայաստանի վարչապետի միջև մոտ 1.5 տարի առաջ, և ծրագիրը պաշտոնապես բացվում է այսօր։ Նախարար Վահրամ Դումանյանը նշեց հայկական բազմադարյա հարուստ ժառանգության պահպանումը թե Հայաստանում և թե Հայաստանի սահմաններից դուրս պետական քաղաքականության առաջնահերթություններից է։ Դրա կարևորությունը ավելի ընդգծվեց 2020 թվականի Արցախյան 44-օրյա պատերազմից հետո։ Այս ծրագիրը ժառանգության պահպանության ուղղված միջազգային համագործակցության լավագույն օրինակ է, որը մեկ հարթակում միավորում է Ֆրանսիայի և Հայաստանի տարբեր մշակութային կազմակերպությունների մշակութային ժառանգության պահպանության գործընթացը առավել արդյունավետ իրականացնելու համար, մատնանշելով համընդհանուր պատասխանատվություն ժառանգության հանդեպ անկախ քաղաքական և աշխարհաքաղաքական պրոցեսներից և դիրքորոշումներից։ Ֆրանսիացի մասնագետները հուլիսի 12-ից 14-ը Մատենադարանում կանցկացնեն երրորդ վերապատրաստում դասընթաց մշակութային արժեքների պաշտպանության թեմայով։ Միջոցառմանը կմասնակցեն մշակութային կառույցների տնօրեններ, ֆոնդապահներ, վերականգնողներ, հետազոտողներ, ուսանողներ, նաև մշակութային, պաշտպանական և արտակարգ իրավիճակների գերատեսչությունների աշխատակիցներ ու իրավաբաններ։ Մասնագետների հմտությունների զարգացումից հետո նախագծի երկրորդ բաղադրիչով նախատեսվում է Սյունիքի մարզում վերականգնել Տաթևի մեծ անապատ վանքային համալիրը։ Այս պահին ներառված հետազոտական ուղղընթանում վաստակութավորման արխիվային հաստատությունների նյութերի հավաքչական ընթացքի մեջ են։ Երրորդ բաղադրիչը վերաբերում է Էրեբունի թանգարանի մշտական ցուցադրության վերակազմակերպմանը, արդիականացմանը և միտված է հավաքածուների արժևորմանը։ Աշխատանքը իրականացվելու է Լուվրի թանգարանի հետ։ Մեր հայ գործընկերները արդեն մեծ մասամբ մշակել են ծրագիրը։ Մենք շատ ուրախ կլինենք մասնակցելու Էրեբունի թանգարանի վերածննդին։ 1983 թվականից Էրեբունիում ցուցադրությունը գրեթե չի փոխվել։ Մենք խոսում ենք ուրարտու, մենք խոսում ենք Արարատի կարգավորություն, ուրարտում լինելու է նրանը այսօր ցավոք, ով տեր է կանգնելու ուրարտական ժառանգության։ Այսօր սա ուրարտական ժառանգությանը տեր լինելու կարևորագույն մի գործընթաց է, մի քայլ է։
Հայաստան, կրթություն, ժառանգության պահպանում և արժևորում։ Խորագրով ծրագիրը շարունակվելու է մինչև 2023 թվականի դեկտեմբեր։ 600 000 եվրոյի ծրագիրը ֆինանսավորում է ֆրանսիական նորարարական ծրագրերի համերաշխության հիմնադրամը։ Ֆրանսիացի լրագրողը դեսպանից հետաքրքրվեց, թե որն է Ֆրանսիայի պաշտոնական դիրքորոշումը Ղարաբաղում վտանգված մշակութային ժառանգության վերաբերյալ։ Ան Լույոն ասաց, Ֆրանսիան կարծում է անհրաժեշտ է զբաղվել Ղարաբաղում գտնվող ժառանգության հարցով և դա ՅՈՒՆԵՍԿՕ-ի իրավասությունն է։ Հույս հայտնեց, որ պայմանները ստեղծելու ուղղությամբ Ֆրանսիայի ջանքերը արդյունք կտան և կառույցը կկարողանա իրականացնել առաքելությունը։ Նախարար Դումանյանն էլ հավելելով, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն անում է իրենից կախված ամեն ինչ, որ հանձնախումբը կարողանա մտնել տվյալ տարածքներ և գնահատել հուշարձանների վիճակը, ընդգծեց. Ամեն դեպքում պատմությունը փոխել հնարավոր չէ, եթե անգամ ոչնչացվեն հուշարձաններ։ Աննա Զախարյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։ Հայաստանում ավտոմեքենաների վաճառքը նախորդ տարվա համեմատ աճել ավելի քան 67% աճել են նաև ավտոմեքենաների գները։ Պահանջարկի մեծացումը պայմանավորված է Ռուսաստանի դեմ Եվրամիության տնտեսական պատժամիջոցներով։ Հայաստանում ավտոմեքենաների վաճառքն այս տարի զգալի աճի արձանագրել նախորդ տարվա հունվար-ապրիլի համեմատ ավելանալով 67.6%-ով։ Աճը հիմնականում արձանագրվել է երկրորդային շուկայում։ Այս պահի դրության արգու վաճառքը բավականին բարձր տոկոսայնություն ունի, մեքենաները 1-2 շաբաթվա ընթացքում վաճառվում են։ 2018 թվականից մեքենաների արգու վաճառքով զբաղվող Գևոր Կավետիսյանն ասում է, հիմնական գնորդները Հայաստանում բնակվող ռուսաստանի քաղաքացիներն են եւ ռուս վերավաճառողները։ Հայաստանից գնում են, արտահանում են Ռուսաստան եւ վաճառում են այնտեղ։ Հայաստանից մեքենաներ գնող եւ Ռուսաստանում վաճառող Ալեքսանդր Դորոշինն ասում է, Ռուսաստանի նկատմամբ Եվրամիության տնտեսական պատժամիջոցների պատճառով գրեթե անհնար է դարձել մեքենաներ կրել Ռուսաստան եւ մեծ դեֆիցիտ է առաջացել։ Ես օգնում եմ իմ համերկրացիներին այստեղից մեքենա ձեռք բերել։ Նկարում եմ վաճառվող մեքենաները, ուղարկում եւ եթե հավանում են, գնում եմ եւ տեղափոխում Ռուսաստան։ Այս պահին մեքենաների առուվաճառքի շուկան Ռուսաստանում կարելի է ասել զրոյական վիճակում է։ Իմ հայրենակիցները մեքենա ստիպված են գնել այլ երկրներից, որոնք պատժամիջոցների տակ չեն, եւ Հայաստանը այդ տեսանկյունից ամենահարմար երկրներից մեկն է։ Մեքենաների գնային տարբերությունը հայաստանյան եւ ռուսաստանյան շուկաներում շատ մեծ է, 100 000-ից միջև 1 միլիոն ռուբլիի կարող է հասնել։ Որ վերջին շրջանում մեքենաների գները բարձրացել են, Ավետիսյանը չի երգում։ Գնորդները շատ են, կոնկրետ մոդելներ կա, որոնց գները աճել են եւ աճել են այն մեքենաների գները, որոնք որ այս պայդրությանը էլ չեն կարում ներմուծենք։ Այսինքն 7 տարեկանից մեծ մեքենաները։ Մեքենաների գները աճել են հենց արտասահմանում, ինչն էլ հանգեցրել է ներքին շուկայի գների աճին, ազդող գործոնը նաև դոլարի հանգումը։ Ռուսաստանից դոլարը փոխանցում անելով շատ դժվար է, բանկերում դոլար չկա կամ էլ կա շատ քիչ քանակությամբ ու չեն տալիս։ Դոլարը դառնում է նորից դրամ, կուրսի մեջ են շատ կորցնում։ Եթե երկրորդային շուկայում մեքենաների վաճառքի բումը նույնը չի կարելի ասել ավտոսրահաների մասին, պատճառը նոր մեքենաների ներկրման հետ կապված դժվարություններն են, ասում է ավտոարտադրողների պաշտոնական ներկայացուցիչների ասոցիացիայի նախագահը։ Մեքենան պատվիրելու դեպքում նույնիսկ շատ հնարավոր է, որ սպասվի 4 ամիս, 5 ամիս, 6 ամիս եւ նույնիսկ այդքան սպասելուց հետո շատ հնարավոր է, ոչ մեկ չի կարող երաշխիք տալ, որ նույնիսկ այդքան սպասելուց հետո մեքենա չի ժամկետում կարտադրվի։ Այս տարվա հունվարից ապրիլ ավտոմեքենաների առևտրի ծավալը կազմել է 43 միլիարդ 620 միլիոն դրամ։ Այս ցուցանիշի վրա ազդել է վաճառվող մեքենաների ոչ միայն քանակը, նաև բարձր գինը, ասում է Պետրոսյանը։ Համաշխարհային շուկան նայենք, միջին կտրվածքով նոր ավտոմեքենաները թանկացել են 10-ից 20%-ով, կախված բրենդից, մոդելից եւ ամեն ինչից։ Այս օգտագործված ավտոմեքենաները նույն Հյուսիսային Ամերիկայում, օրինակ, որտեղից հիմնականում Հայաստան է ներմուծում, այդտեղ 30-ից 50% են թանկացել։ Շուկայում առկա турբուլենտ վիճակը դեռ կպահպանվի, գներն էլ կշարունակեն աճել, կանխատեսում է Արտյոմ Պետրոսյանը։ Նկատում վերջին շրջանում արտոնություններով պայմանավորված էլեկտրական մեքենաների ներկրման զգալի աճ եւս արձանագրվել է։ Վրյուլ Մկրտչյան, Արման Թովմասյան, Արտակ Գևորքյան, Լուրեր։ Մոսկվայում ժողովուրդների բարեկամություն ամենամյա փառատոնին մեր երկրի տաղավարն արժանացել է ոսկե նշանի մրցանակի։ ԱՊ երկրների մասնակցությամբ ցուցահանդեսի նպատակը ժողովուրդների միջև ջերմ կապերի հաստատումն է մշակույթի միջոցով։
Մոսկվան ծանոթանում է ԱՊՀ երկրների մշակույթին ու ազգային ավանդույթներին։ Ռուսաստանի ցուցահանդեսային հսկահամալիրներից մայրաքաղաքի ժողովրդական տնտեսության նվաճումների ցուցահանդես համալիրում ազգային հյուրընկալության ժողովուրդների բարեկամություն ամենամյա փառատոնին ներկայացված են ԱՊՀ երկրների ազգային մշակույթները։ Գլխավոր հարթակը ժողովուրդների բարեկամություն շատրվանի բեմն է, որտեղ պատմական ազգային տաղավարները տոնի կենթանի դեկորացիաներ են։ Հայաստանը հնագույն տաղավարներից մեկն է, այն փոփոխություններ է կրել, ինչը դրական է ընդունվել։ Ազգային տաղավարների խրախուսումը ցուցահանդեսի առավելություններից մեկն է, քանի որ մենք կարող ենք սերտորեն աշխատել ԱՊՀ երկրների հետ։ Փառատոնն ունի երկար պատմություն։ Այն ձևավորվել է 1930-ից 1950-ականներին և կոչված էր մշակութային փոխանակման միջոցով հոգեշնչել տարբեր ժողովուրդների։ Այս տարի ևս փառատոնի ծրագիրը հագեցած է։ Այս ելույթների համար պատրաստվել են համերգներ, ներկայացումներ, վարպետության դասեր, թեմատիկ խաղեր, արհեստագործական և գաստրոնոմիական տոնավաճառներ։ Ցուցադրվում են հայկական, ղրղզական, ղազախական և մոլդովական հագուստի դիզայներների հավաքածուները։ Հայաստանի տաղավարում ներկայացվում է հայ նկարիչների ստեղծագործությունները, կան ցուցադրություններ նվիրված ազգային թատրոնին, երգու պարին և իհարկե ազգային խոհանոցին։ Հրաշալի միջավայր է ստեղծված այստեղ և իհարկե հայկական կոլորիտով, գինով ու կոնյակով համեմված։ Իսկ հայկական պատմաճարտարապետական կոթողների մանրակերտները և հայ նկարիչների գեղեցիկ կտավների ցուցադրությունը հնարավորություն են տալիս ընկղմվել հայկական մշակույթի միջավայր։ Փառատոնի շրջանակներում տեղի ունեցած պարգևատրման արարողությանը Հայաստան տաղավարը արժանացավ ցուցահանդեսին ներկայացված ոսկե նշանի մրցանակին։ Ազգային տաղավարները ցուցահանդեսների պատմության և արդիականության կարևոր մասն են։ Մրցանակները հանձնվել են վերականգնման գործում ներդրած ավանդի, դաշնային նշանակության մշակութային օբյեկտների նկատմամբ հոգատար վերաբերմունքի, ակտիվ մշակութային լուսավորչական ծրագրի և ցուցահանդեսին ինտեգրվելու համար։ Հայաստան տաղավարը 2003 թվականից լավագույն ներվդ են խայում, իսկ վերջին երկու տարվա մեջ կատարված ռեկոնստրուկցիայի և կոնցեպցիայի փոփոխման շնորհիվ մենք դարձանք օրինակելի ուրիշ պավիլյոնների համար, և այսօրվա այս նշանը ասում է դրա մասին։ Փառատոնի այցելուների համար հայկական կողմը անակնկալ ուներ։ Մշակութային ցուցադրություններից բացի լիարժեք հայկական մթնոլորտ ստեղծելուն օգնեց նաև Հայաստանից բերված Արևահամ ծիրանը։ Ժողովրդների բարեկամության փառատոնին այս տարի միացել է նաև ծիրանի ամենամյա փառատոնը, որն արդեն նշվում է 12-րդ անգամ։ Ծիրանի փառատոնը բարի ավանդույթ է դարձել քաղաքի համար, այն ոչ թե հայկական, այլ բազմազգ տոնի է վերածվել։ Այն խորհրդանշում է հայկական հյուրընկալությունը, մեր ժողովուրդների բարեկամությունն ու միասնությունը։ Տոնը տարեց տարի առավել հանրաճանաչ է դառնում Մոսկվայի բնակիչների և մայրաքաղաքի հյուրերի համար։ Փառատոնի մասնակիցները հյուրերին հրավիրում են պարել հայկական քոչարի, համտեսել քաղցրահամ ծիրան, մասնակցել սպորտային մրցույթների և դիտել էթնոմոտիվներով մանկական հավաքածուի նորաձև ցուցադրություն։ Մեր Եգորյան, Արտակ Ղևոնդյան, Լուրեր, Մոսկվա։ Բերդ խոշորացված ամայնքի չինչին բնակավայրը պատրաստվում է զբոսաշրջային աշխույժ սեզոնին։ Նախկինում գյուղի տեղը քչերը գիտեին, բայց մեկ տարի առաջ այստեղ հիմնվեց տուրիստական կենտրոն ու հիմա հյուրատուն հյուրատան հետևից է բացվում։ Անցյալ տարի Բերդ համայնքի Չինչին գյուղում տուրիստական կենտրոնի հիմնումից հետո հերթական հյուրատունն է բացում դռները, վերջին մեկ տարում 4-րդը։ Ղևոնդյանները իրենց հին շինությունը վերակառուցել և տեղի բարբարով անվանել են Շենլիկ, ասել է Շենլիքը օջախ։ Որ Չինչինի անունը որքան հնարավոր է բարձր պահենք, ինչքան հնարավոր է մենք Չինչինը լավ ներկայացնենք։ Այստեղ բնակավայրի հանդեպ սերը զգալի է ամենուր։ Գյուղի պատմությունը ներկայացնող լուսանկարներից, տեղական ուտեստներից, ձեռքի շնորհքից մինչև պատերին բարբարով գրությունները։ Չի հասկանա, բայց ինքը կկարդա, մեզ կհարցնի, մենք էլ կբացատրենք արդյունքում մեր գյուղական բարբարը, մի քանի տեղ արդեն շոշափվեց, մարդիկ հասկացան։ Նախկինում զբոսաշրջիկների համար անհայտ այս փոքր գյուղը մեծ սպասելիքներով ճանապարհ է հարթում դեպի իր համար նոր ոլորտ։ Բավականին, ուրեմն առանջատած եք նկատում ես մի տարվա մեջ, թե բնակության կողմից ինձ միջոցներով կառուցում են հյուրատներ, թե դրսից մեր հյուրերը արդեն ուշադրություն են դարձնում և գալիս հանգստանում են մեր հյուրատներում և շրջում մեր տեսարժան վայրերով։ Երևանից Սմբատ Խալաթյանն առաջին անգամ է Չինչինում, բացահայտում է այս բնաշխարհի հմայքները։ Կարելի է նստել ու ժամերով նայել դիմացի լեռներին, անտառապատ հրաշք սարերին ու
աչքդ չի կշտանա այս գեղեցիկ տեսարանից։ Գյուղը պատրաստվում է զբոսաշրջային իր առաջին աշխույժ սեզոնին եւ ոչ միայն հյուրատները։ Բավականին մեծ խոսք է սպասվում։ Դրա հետ մեկտեղ գյուղացին կարողանում է իր բերքը, բարիքը վաճառել։ Ասում է, Չինչինը մեծ շենլիկ դարձնելու բեկումնային ժամանակ է։ Ռոզա Խաչատրյան, Գայանեթ Համամյան, Վահրամ Զարգարյան, Լուրեր։ 500 պատվիրակ աշխարի շուրջ 70 երկրից մասնակցում է Հայաստանում առաջին անգամ անցկացվող կենսաբանության միջազգային օլիմպիադային։ Գիտելիքի ստուգատեսը մեկնարկել է բացման արարողությամբ, որին ներկա են եղել վարչապետի աշխատակազմի ղեկավարն ու ԿԳՄՍ նախարարը։ Արայիկ Հարությունյանը կենսաբանությունը որպես առանձին ճյուղ, առավել քան առանցքային է գնահատել բժշկության հիմքը, ասպարեզ, որտեղ նրա խոսքով այ մասնագետները հայտնի են համաշխարային մակարդակի ներդրմամբ։ Argentina! Argentina! Belgium! Այսպես 64 երկրի աշակերտական թիմերը ամեն թիմում 4 մասնակից Հայաստան են ժամանել։ Հուլիսի 10-ից 18-ը առաջին անգամ Հայաստանում անցկացվում է կենսաբանության միջազգային օլիմպիադան։ Բացման արարողությունը Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում է։ Կենսաբանության 33-րդ միջազգային օլիմպիադայի սիրելի մասնակիցներ, բարի գալուստ Հայաստան և բարի ընձեզ։ Այս միջազգային օլիմպիադան կենսաբանություն առարկայից դպրոցականների համար կազմակերպվող ամենահեղինակավոր համաշխարհային մրցույթն է։ Օլիմպիադան անցկացվում է 1990 թվականից։ Այսօր ունի 78 անդամ պետություն։ 2008 թվականին Հայաստանը կենսաբանության միջազգային օլիմպիադային մասնակցել է որպես դիտորդ երկիր, իսկ 2009 թվականին արդեն դարձել լիիրավ անդամ։ Մինչ օրս կենսաբանության միջազգային օլիմպիադային Հայաստանից մասնակցել է 35 աշակերտ։ Այս կարևոր միջոցառումը Հայաստանի հյուրընկալելու պատիվ ընձեռվել է դեռևս 2018 թվականին Թեհրանում կայացած Օլիմպիադայի ընթացքում կենսաբանության միջազգային օլիմպիադայի ասոցիացիայի որոշմամբ։ Մենք ստանձնել ենք այս պատասխանատվությունը մեծագույն պատրաստակամությամբ և նախանձախնդրությամբ։ Իբրև այն ժամանակ կրթության և գիտության նախարար պատիվ եմ ունեցել ստորագրել Օլիմպիադայի անցկացման հուշագիրը և ուրախ եմ, որ մենք եղել ենք հետևողական, չնայած վերջին տարիների բոլոր խնդիրներին և մարտահրավերներին, և այսօր կենսաբանության միջազգային օլիմպիադան արդեն իսկ իրողություն է դառնում մեր երկրում։ 33-րդ օլիմպիադային մասնակցում է ընդհանուր 500 օտարերկրյա պատվիրակ։ 2022-ի կարևոր բաղադրիչներից մեկը կենսաինֆորմատիկան է, այն միջմասնագիտական դաշտ է, որը մշակում է կենսաբանական տվյալների ընկալման մեթոդներ և ծրագրային գործիքներ։ Կենսաբանության միջազգային օլիմպիադայի անցկացումը հավաստումն է Հայաստանում գիտության և կրթության ոլորտի կարևորության և առաջնահերթության։ Իսկ կենսաբանությունը որպես առանձին ճյուղ, առավել քան առանցքային է, այն բժշկության հիմքն է, որտեղ հայ մասնագետները հայտնի են իրենց համաշխարհային մարդկային ներդնման։ Ուրախ եմ տեսնել այս դահլիճում աշխարհի 60-ից ավելի երկրների սովորողների, որոնք կենսաբանության դպրոցական ամենահեղինակավոր միջոցառման միջազգային օլիմպիադայի մասնակիցներ։ Նոր կորոնավիրուսային հիվանդության համավարակի օրերին մեր մոլորակի ապագան վճռում էին գիտնականներն ու բժիշկները։ Եվ ես վստահ եմ, որ դուք ձեր կարևոր խոսքն եք ունենալու գիտության և բժշկության զարգացման գործում։ Օլիմպիադայի կազմակերպման համար Հայաստանի կառավարության կողմից ապահովվել է պետական ֆինանսավորում։ Աշխատանքները կազմակերպել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը, իսկ միջոցառումը համակարգում են Երևանի պետական համալսարանը և կենսաբանության միջազգային 33-րդ օլիմպիադայի կազմկոմիտեն։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը շեշտում է, կառավարությունը շարունակական քաղաքականություն է վարում Հայաստանը գիտակրթական մտքի հարթակ, գաղափարների և նորարարությունների գեներացման միջավայր դարձնելու ուղղությամբ։ Հիշեցնում, շարունակությունը այս տարվա սեպտեմբերին է։ Հյուրընկալելու ենք գիտության և արվեստի միջազգային Ստարմուս 6-րդ փառատոնը։ Կենսաբանության միջազգային օլիմպիադայի ասոցիացիայի նախագահ Ռիոջի Մացուտան ցավով է հիշեցնում անցած 2 տարիներին կորոնավիրուսային համավարակը թույլ չի տվել իրական միջավայրում անցկացնել կենսաբանության միջազգային օլիմպիադան։ Այս տարի դեռ ֆիզիկայի և քիմիայի միջազգային օլիմպիադաները հրավար են անցկացվում։ Instead,
Այդ իմաստով շատ շնորհակալ ենք, որ այժմ իրական միջավայրում անցկացնում ենք կենսաբանության միջազգային օլիմպիադա 2022-ը Հայաստանի Հանրապետությունում, Երևանում։ Օլիմպիականներին դիմելով էլ կոչ է անում շատ շփվել, թեկուզ կոտրված անգլերենով շատ ընկերներ ձեռք բերել եւ հիշել։ Դուք բոլորը հաղթողներ եք։ Իրինա Կրչյան, Աննա Զախարյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։ Արդեն տրամադրվում են ավարտական դասարանների էլեկտրոնային վկայականները, այս տարի 9-րդ եւ 12-րդ դասարաններն ավարտել են ընդհանուր 55,000 աշակերտ։ Մոտ կեսը ավարտական փաստաթղթերի օնլայն տրամադրման հայտել ծրացրել։ Կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնի տնօրենը հրապարակել է նաև առաջին դասարանցիների սպասվող թիվը նշել։ Հայտագրման առաջին երկու փուլերն արդեն ավարտվել են, գրանցվել է շուրջ 21,000 երեխա։ Առաջին դասարանցիների հայտագրումը կիրականացվի 3 փուլով։ Առաջին երկուսն արդեն ավարտվել է։ Հայտագրվել է շուրջ 21,000 երեխա։ Օնլայն հայտը լրացնելուց հետո ծնողները մինչև սեպտեմբերի 5-ը պետք է գնան դպրոց, փաստաթղթեր ներկայացնեն եւ տնօրենի անունով դիմում լրացնեն։ Սահմանված ժամկետում դպրոց չներկայանալու դեպքում բոլոր հայտերը կչեղարկվեն։ Կանխատեսվող առաջին դասարանցների թիվը դա 40-41,000-ն է, եւ դրանցից ըստ տարիների մեր փորձից ցույց է տալիս, որ հայտագրվում են 26-27,000-ը, որովհետեւ այն դպրոցները, որոնք բնակավայրում միակն են, բնական է հայտագրման համակարգի միջոցով չեն ընդունում երեխաներին դպրոց։ Կապ չունի, դպրոցը քաղաքի կենտրոնում է, թե ծայրամասում։ Բաշխումն արվել է այնպես, որ ծանրաբեռնվածությունը հավասարաչափ լինի։ 2018 թվականից գործող համակարգով, եթե դպրոցում լիցենզիայով սահմանված տեղերը լրացել են, ապա նախատեսված թվից ավել աշակերտներ չեն կարող ընդունվել։ Մենք կարողացանք հասնել նրան, որ մեր ծնողները հավասար պայմաններով սկսում են հայտագրումը։ Այսինքն, որևէ ծնող այլևս խնդիր չունի գնալ որևէ, չգիտեմ, պաշտոնյայի կամ որևէ տնօրենի խնդրել, թե գիտեք, ես ուզում եմ, որպեսզի մի երեխան գա ձեր դպրոց ու պատասխան ստանա, որ չենք տեղ չունենք, արդեն չեք կարող ընդունվել եւ այլն։ Այս ամենակարևոր խնդիրը, որը լուծվեց։ Մեկ այլ փոփոխության փուլիսի 6-ից ավարտական դասարանների վկայականներն ու ատեստատները թվային են տրամադրվում։ Այս տարի դպրոցն ավարտել է մոտ 55,000 9-րդ եւ 12-րդ դասարանցի, նրանցից շուրջ 25,000-ն արդեն ավարտական փաստաթղթերի օնլայն տրամադրման հայտել լրացրել։ Թղթային տարբերակ չկա, այլևս չի լինելու, այսինքն դպրոցը չի տրամադրելու, թղթային տարբերակը կգործի միայն մինչև այս պահը տրամադրված ատեստատների կորստի դեպքում, հա, երբ որ կորցրել են ատեստատը, սա կօգնի այլևս չկորցնել ատեստատները, ժողովրդին թույլ կտա խուսափել կեղծիկներից, ընդհանրապես որտեվ հնարավոր չէ կեղծ փաստաթուղթ գեներացնել, ստորագրել, եթե նույնիսկ տպելուց հետո ինչ-որ մեկը փորձի կեղծել ատեստատ, այսինքն փոխել են տեղ անունը կամ ինչ-որ բան, այդ փաստաթղթի վրա կա համապատասխան QR կոդ, որի միջոցով համակարգը ցույց կտա, թե իրականում ում է պատկանում այդ փաստաթուղթը։ Այս փոփոխությամբ ֆինանսական տեսանկյունից պետությունն ամեն տարի կտնտեսի մոտ 70 միլիոն դրամ։ Կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնը նախատեսում է հետագայում թվային դարձնել նաև ուսումնարանների, քոլեջների ու բուհերի ավարտական փաստաթղթերը։ Հովանես Վարդանյան, Լուրեր։ Հայկական արտադրության ամերիկացի ֆիլմի պրեմիերայով Երևանում մեկնարկել է Ոսկեցիրան 19-րդ միջազգային կինոփառատոնը, դրան նախորդել էր բացման արարողությունը, Կարմիր Գորգով անցել են 150-ից ավելի միջազգային հյուրեր, կինոաշխարհի հեղինակավոր անուններ կաննի եւ Բեռլինի գլխավոր մրցանակակիր ռեժիսոր Կոստա Գավրասը, հռչակավոր Ալբերտ Սերան եւ Օսկարակիր Թերի Ջորջը։ Երևանը դարձյալ զարդարվել է կինոտոնի ազդագրերով եւ Կարմիր Գորգը փառատոնային դահլիճ է բերում մեծ էկրանի տիտղոսավոր դեմքերի, Կաննի, Բեռլինի եւ Վենետիկի ֆավորիտ ռեժիսորների ու նոր անունների, որոնք հավակնում են ապահովել կինոյի լավագույն ավանդույթների շարունակականությունը։ Երամիա Բարդ փուլից հետո 19-րդ Ոսկեցիրանը վերադառնում է իր բնական ընթացքին։ Անցել ենք բարդագույն ժամանակներով, մասնավորապես համավարակով պայմանավորված սահմանափակումները, որ բարեբախտաբար կարողացանք գտնել այնպիսի ձևաչափեր, որ փառատոնի կենսագրությունը եւ պատմությունը չընդհատվի, եւ արդեն ըստ էության շուրջ 2 տասնամյակ Ոսկեցիրան փառատոնը ամուր կամուրջ է դեպի միջազգային կինոաշխարհ։ 3 կարևոր կոմպոնենտ, որ կա փառատոնային լուրջ գնահատականի համար։ Դա լավագույն ֆիլմերն են, դա լավագույն ժյուրին է եւ լավագույն հանդիսատեսը։ Մենք ունենք լավագույն ֆիլմերը աշխարհից բերված, ունենք հրաշալի ժյուրի, լավագույն ջյուրեր
եւ հրաշալի հայ հանդիսատես։ Փառատոնային շաբաթը կինոհայտնությունների մի ամբողջ շարք է խոստանում հանդիսատեսին, 100-ից ավելի ֆիլմեր, եվրոպական ակարգի փառատոների լավագույն ֆիլմերի ընտրանի եւ հանդիպումներ կինոլեգենդների հետ։ 150-ից ավելի միջազգային հյուրեր ունենք, որ շատ վաղուց չենք ունեցել այդպիսի թիվ, բայց խոսքը միայն թվի մասին չէ, այլ հենց այդ իրենց բովանդակության նույնպես եւ կարգավիճակի եւ այն վարկի, որը նրանք ունեն փորձագիտական փառատոնային աշխարհում։ Ոսկե Ծիրանի բարի ավանդույթի համաձայն փառատոնի պատվո մրցանակների Փարաջանովյան թալերների հասցեատերը համաշխարհային կինոյի 3 մեծ վարպետներն են. Կաննի եւ Բերլինի գլխավոր մրցանակակիր, լեգենդար ռեժիսոր Կոստա Գավրասը, հրճակավոր Ալբերտ Սերան եւ ոսկարագիր Թերի Ջորջը։ Ստանալով պատվո մրցանակը, Ալբերտ Սերան նշում է. Հայերի հետ զուգորդումները սկսվում են Փարաջանովից եւ շարունակվում Ատոմ Էգոյանով։ Թերի Ջորջը հայերի առավելություններին հավելում է նաեւ հայկական հրաշալի կոնյակը։ Փառատոնը բացվեց Մայքլ Գուրջանի ամերիկացի ֆիլմով, որը հայրենադարձված ամերիկահայի հուզիչ և գեղեցիկ պատմություն է, որում բացի ստալինյան բռնապետությունից արձագանքվում է նաև եղեռնի ողբերգությունը։ Ես շատ էի ուզում նկարահանել մի ֆիլմ, որը լի է հույսով և որում ցույց կտրվեր Հայաստանի պատմության մի այլ կողմը։ Այդ ժամանակաշրջանը շատ կարևոր և հետաքրքիր է ինձ համար։ Մենք հպարտ ենք, որ իր համաշխարհային պրեմիերան կլինի Հայաստանի Հանրապետությունում, որտեղ նկարահանված է հայ հանդիսատեսի առջև հրաշալի Ոսկե Ծիրան փառատոնին։ Իսկ հուլիսի 11-ից փառատոնում սկսվում են մրցութային ծրագրերը, բացահայտելու նոր անուններ և նոր կինոգեղագիտություն, որոնք արդեն կինոաշխարհին կներկայացնի Երևանյան փառատոնը։ Նունե Ալեքսանյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։ Եղանակի մասին այսօր այս ամառվա ամենաշոգ օրն է, օգոստոսի կանխատեսումներ դեռ չկան, բայց օդերևութաբաններն արդեն ֆիքսել են հուլիսը տարեկան միջինից շոգ է լինելու։ Ուսադրողներն են, որ սաստիկ շոգի ազդեցությունը որոշակիորեն մեղմվելու է համեմատաբար զով գիշերներով։ Այսօր Հայաստանում գրանցվեց այս ամառվա ամենաշոգ օրը, օդի ջերմաստիճանը հասավ 40-ի։ Ըստ կանխատեսումների, Մայրաքաղաքում, Արարատյան դաշտում, Արագածոտնի և Վայոց ձորի նախալեռներում ցերեկային ժամերին նման իրավիճակը կպահպանվի մինչև հուլիսի 13-ը ներառյալ, իսկ հուլիսի 14-ից այս պրոցեսը առավել կակտիվանա։ Այսինքն, եթե հիմա այդ տաք օդը հիմնականում ընդգրկել է Հանրապետության հովտային ու նախալեռնային գոտիները, այդ տակոթի ալիքի ներթափանցման ինտենսիվությունը զգալիորեն մեծանում է հուլիսի 14-ից 16-ը ընկած ժամանակահատվածում, եւ այս օրերի համեմատ եւս 2-3 աստիճանով օդի ջերմաստիճանը շարունակելու է բարձրանալ։ Չի բացառվում, որ արդեն հուլիսի 15-ին եւ 16-ին Արարատում, Արմավիրում, Երևանում օդի ջերմաստիճանը ցերեկային ժամերին մոտենա մինչև 42 աստիճանի։ Հիդրոթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնի տնօրենի տեղակալի խոսքով, հուլիսը առհասարակ հանրապետության տարածքում համարվում է ամենատաք ամիսը։ Հիմնականում դեր են խաղում արաբական անապատներից ներթափանցող արևադարձային տաք հոսանքները։ Ըստ Սուրենյանի, այս տարվա շոգերը նախորդ տարիների շոգերից առանձնանում են զով երեկոներով։ Շոգը բնակիչների համար անտանելի է դառնում, երբ երեկոյան ժամերին լեռնահովտային քամիները դադարում են։ Իսկ այս տարի մենք սպասում ենք, որ երեկոյան ժամը 6-ից 7-ից հետո Երևանի հատվածում, Արմավիրի հատվածում, Արագածոտի նախալեռնային հատվածներում այդ լեռնահովտային քամիների շրջանառությունը պահպանվելու է։ Երբ որ առկա է լեռնահովտային քամին, ցերեկվատապ այդ 40 աստիճան շոգը անմիջապես քամու սկսվելուց հետո օդի ջերմաստիճանը սկսում է արագ նվազել։ Օգոստոսի կանխատեսումներ դեռևս չկան, բայց հուլիսը սովորականից շոգ է լինելու։ Համեմատաբար զով ամառ կլինի Շիրակում, Լոռիում, Տավուշի նախալեռներում ու Գեղարքունիքում։ Օդի ջերմաստիճանը չի գերազանցի 31-ից 32 աստիճանը։ Սուրենյանի խոսքով 2010 թվականից ի վեր մեր երկրում զով ամառներ չեն գրանցվում։ Բոլոր ամառները կլիմայական նորմայից բարձր են եղել։ Տապությամբ աչքի են ընկել 2017-18 թվականները եւ նախորդ տարվա հունիսը։ Լիլի Դանելյան, Արման Թովմասյան, Լուրեր։ Այսպիսով այսօրվանից 5 օր շարունակ կանխատեսվում է օդի շատ բարձր ջերմաստիճան 40-ին մոտ։ Ինչպես պաշտպանվել տապից, մասնագետների խորհուրդներն ավանդական են։ Կեսօրից մինչև երեկոյան ժամը 5-ը խուսափել արևի ուղիղ ճառագայթներից, շատ ջուր խմել և հաճախակի լվանալ ձեռքերը։
Ամրան տապին արևի ուղիղ ճառագայթների տակ գտնվելուց պետք է խուսափել հատկապես ժամը 12-ից 17-ն ընկած ժամանակահատվածում։ Հիվանդությունների վերահսկման ու կանխարգելման կենտրոնից նշում են, օդի ջերմաստիճանի բարձրացման դեպքում օրգանիզմը կենսագործունեությունը ապահովելու համար ստիպված կատարում է կրկնակի աշխատանք, ու որոշ օրգան համակարգեր սովորականից ավելի լարված են աշխատում։ Մասնավորապես խաթարում է շնչառական համակարգ, սիրտանոթային համակարգը, կախված ուլտրամորշակական ճառագայթների ազդեցությունից մաշկային խնդիրներ կարող են առաջացել, այտուց, ցավ, աչքերում ավազի զգացողություն, որը կարող է ծանր հետևանքներ ունենալ։ Նման ախտանշանների դեպքում պետք է դիմել բժշկի, պետք է հրաժարվել կծու կամ դժվարամար սննդից, բնության գրկում էլ չօգտվել անհայտ աղբյուրների ջրից։ Սիրում ենք բնական աղբյուրների ջուրը, սառնորակ ջուրը, բայց դրանք չպաշտպանված ջրեն և հնարավոր է, որ հիվանդության պատճառ հանդեսանան։ Խորհուրդ ենք տալիս, որ օգտագործել ջրը շշալացված ջուր կամ երազրած սառեցված ջուր։ Կուզենայի խորհուրդ տալ, որպեսզի մեր ազգաբնակությունը օրեկան միջինում չափահասմարտու մասին է խոսքը, բնականաբար միջինում օգտագործի 2-ից 3 լիտր ջուր կամ զովացուցի ճմպելիքներ, որոնք կլինեն կանաչ թեյի տեսքով, թանի տեսքով կամ բնական հյութերի առանց շաքարի։ Սիրտանոթային միզասերական համակարգի խնդիրներ ունեցող մարդիկ, սակայն, ջրօգտագործման ժամանակ պարտադիր պետք է խորհրդակցեն բժշկի հետ, քանի որ իրենց դեպքում ջրի օգտագործումը որոշակի սահմանափակում ունի։ Տարվա տակ շրջանում նաև երեխաները հաճախակի լողանում են պատճառաբարներում։ Պետք է խուսափել անհայտ պատճառաբարների, չմաքրվող ճառաբարներում լողանալուց, գետերից, որովհետև այդ ճառաբարներում միշտ առկա են վարակիչ հիվանդությունների, հատկապես աղիքային վարակիչ հիվանդությունների բազմաթիվ հարուցիչներ։ Հարուցիչների տարածումից խուսափելու համար խորհուրդ է տրվում պարբերաբար լվանալ ձեռքերը։ Օրգանիզմի գերտակացումը մեղմելու համար էլ ցանկալի է գրել գլխար, կարևային ակնոց, հագնել բաց երանգների հագուստ։ Նարեվ Ոսկանյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։ Կարճատև դադարից հետո սպորտ և եղանակային կանխատեսումներ, հետևեք առաջինին, եղեք առաջինը, վարի գիշեր։